1994 թվականին, երբ հիմնվեց ATP-ն, նրա հետ զուգահեռ ստեղծ հիմնվեց նաև համայնքային ծառատոնք ծրագիրը։ Գաղափարն նանում էր, որ ծառատոնք պետք է կատարվեր համայնքներով եւ համայնքները վերականգնվեր։ Եվ այդ ժամանակվանից մինչ առ այսօր կարելի ասել համայնքային ծառատոնք ծրագիրը ATP բարեգործական հիմնադրամի դրոշակակիրն է։ Տարվա ընթացքում ստանում ենք բազմաթիվ զանգեր, նամակներ, խնդրանքներ, որպեսզի մենք կարողանանք օգնենք համայնքներին կամ տեղամասերին ծառերով ծառեր տրամադրելով։ Մեր կողմից լինում են այցելություններ, որպեսզի մենք հասկանանք, ինչով կարող ենք օգնել, եթե կարողանում ենք օգնել, ապա պատրաստակամություն ենք հայտնում եւ նշանակում ենք ժամկետները, երբ է լինես մոտ ծառատոնք լինելու։ Բոլոր տեղամասերի համար ունենք մենք 3 ամենապարտադիր չափանիշներ։ Խիստ։ Առաջինը պետք է դա լինի համայնքային ենթակայության տարածք։ Պետք է ապահովված լինեն ոռոգման ջրով, պետք է ունենան ցանկապատ, նամանավանդ գյուղական համայնքներում։ Սկզբնական շրջանում ծառերը տրամադրում ենք պահանջի 30% չափով։ Եթե կպչողականությունը ցածր է լինում, մեկ տարվա ընթացքում մենք դադարեցնում ենք աշխատանքները։ Եթե ամեն ինչ նորմալ է, ապա շարունակում ենք հաջորդ տարի նորից 30%-ը և այդպես տարիների ընթացքում մինչև ամբողջ տարածքը կանաչապատվում է։ Ունենք դիտորդներ, ովքեր զբաղված են կոնկրետ այս աշխատանքով, տարիների ամեն տարվա ընթացքում այցելություններ, որպեսզի իրենք տեսնեն, ինչպես են ընթացքը գնում խնամքի աշխատանքները, և հետագայում թե խորհրդատվության կարիքը, խորհրդատվություն են տալիս, և խնդիրները բարձրացնում են ղեկավարության մոտ։ Ամեն մի ծառը մեզ համար մեծ նշանակություն ունի, ամեն մի չորացած ծառ մեզ համար կորուստ է։ Մեկ ծառ աճեցնելու համար մենք ընկալում կորցնում ենք 3-4 տարի։ Եվ այդ ծառերի համար բավականին միջոցներ են, ծառ աճեցնելու համար բավական միջոցներ են ծախսվում, և մենք մեր դոնորների, մեր հովանավորների առջև փորձում ենք պատասխանատու լինել, և դրա համար շատ ավելի խիստ ենք մոտենում ծառատունքի կազմակերպման աշխատանքներին։ Ամենահաճելի պահը 20 տարիների ընթացքում, որ աշխատում եմ ATP-ում, դա մարդկանց հետ շփվելն է, Հայաստանը ճանաչելն է, և ինչքան մարդկանցից շատ է շփվում, ինչքան ավելի լավ ես հասկանում, թե դու ինչքան լավ երկրում ես ապրում, ինչքան լավ մարդիկ են մեր երկրում ապրում։